Կարմիր կակաչն ու սպիտակ մեխակը Հրաչիկ Պապիկը դնում է Մարտի դաշտում կորցրած իր տասնյակ ընկերների հիշատակին։ Ամեն տարի մայիսի 9-ը սկսում է հաղթանակ զբոսայգի այցելությունից։ Կարմիր բանակի երբեմնի զինծառայողը 89 տարեկանում պահպանել է զինվորական կեցվածքը։ 41-ին մեկնել է ռազմաճակատ, վիրավորվել, կորցրել աչքը, հետո էլ վերադարձել բանակ և կռվել միջև հաղթանակ։ Իր բոլոր շքանշաններից ամենաթանկն այս մեկն է Բեռլինի գրավման համար։ Գրոզնոս միջև Բեռլին ոտով եմ գնացել։ Ոտքի ծիրավորվել, կողքերքի ծիրավորվել, ամբոշ մարմինը ասկորկա է։ Խորհրդային Հայաստանը հայրենական մեծ պատերազմում 200 000 զոհ է տվել Խորհրդային Միության կազմում հաղթել ֆաշիստական Գերմանիային։ Այսօր էլ անմար կրակի մոտ կրկին հանդիպել են Հիտլերին տապալած դաշնակիցները։ Հայաստանի կառավարության անդամներից հետո ծաղկեպսակներ են դնում ռուս սպաները, ապա Ուկրաինայի, Բելարուսի, Ղազախստանի, Ղրղստանի դիվանագիտական կորպուսների ներկայացուցիչները։ Այստեղ է 40-ականներին օկուպացված Ֆրանսիայի դեսպան Ռենոն, երկրորդ ռազմաճակատը բացած Միացյալ Նահանգների դեսպան Հեֆերնը։ Հաղթանակից 67 տարի անց այստեղ է եկել նաև Գերմանիայի դեսպան Հանս Յոզեֆ Շմիդթը։ Իր բերած 40 վարդերը դեսպանը դնում է բոլորից հեռու հուշարձանի աստիճաններին, կարծես ներողություն խնդրելով միլիոնավոր զոհերի համար։ Երկրորդ համաշխարհայինում զոհված ավելի քան 20 միլիոն մարդկանց հիշատակը հարգում են 1 րոպե լռությամբ։ Հայ և ռուս զինծառայողներն անցնում են զինվորական շքերթով, փառաբանելով միասնական հաղթանակը։ Զորահանդեսից հետո վետերաններին սպասում էր դաշտային խոհանոցն ու արդեն այսօրվա հայկական բանակի ճաշացանկը՝ խաշած հավի միսը, հնդկածավարը, կարտոֆիլը։ Մենյուում ամփոփող է մնացել միայն ավանդական 100 գրամը, որը խմում էին մարտից առաջ։ Վետերանների հետ նույն սեղանի շուրջ հաղթանակի 67-ամյա հոբելյանն է նշում վարչապետ Տիգրան Սարգսյանը։ Մենք ցարել ենք միասին նշելու։ Այսինքն տոնական դրամատուրգիան, որ մեր ժորնալիստները չասեն բացակայում տոնական դրամատուրգիան։ Սեղանի շուրջ նախարարներն են ու կառավարության այլ անդամներ։ Մայիսի 9-ը բարի հուշեր է արտնացնում նրանց շատերի մոտ։ Էդուարդ Շարմազանովը հիշում է իր պապիկին, նա վիրավորվել էր Ստալինգրադի ճակատամարտում։ Արտակ Շաբոյանի պապիկն էլ զոհվել էր Կերչի ազատագրման ժամանակ։ Երբ որ մենք փոքր ենք, ես եւ եղբայրս, մենք անպայման գնում ենք պապիկի տուն, պապիկին շնորհավորում ենք եւ ի մոտ մայիսի 9-ը հենց դեռ փոքր ժամանակ դե բոլորը չենք հասկանում, չէ՞ ինչա մեծ պատերազմ հաղթելը, բոլորս գիտեն, որ սա պապիկների տոնն է։ Հիմա Կերչում հուշատախտակ կա, սպիտակ հուշատախտակ կա եւ պաշտպանության համար զոհվածների անուններն են գրված եւ այնտեղ գրված է իմ պապու անուն ազգանունը՝ Շաբոյան Ավետիկ։ Անմար կրակի մոտ դրված ծաղկեպսակների վրա մոտ 10 լեզվով գրառում կա։ Մարդկությանը ֆաշիզմի ճիրաններից ազատած ազգերը մի քանի անգամ ավելի շատ են։ Արսեն Դումանյան, Նարեկ Եղիազարյան, ժամը լրատվական։